Այսպես բարեկամներ, կարևոր զրույց եմ ունենալու քաղաքագետ Արմեն Հովանեսյանի հետ եմ կապի դուրս եկել, որտեղ ռացիոնալ պիտի քննարկենք, թե ինչը տեղի ունենում դաշտում, ինչ գործընթացով է ընթանում հայ-ադրբեջանական, այսպես կոչված համազատման և սահմանագծման գործընթացը, ինչն ամենակարևորն է. Արդյոք գործընթացը գտնում է արևմուտքի վերահսկողության տակ, թե ամեն դեպքում Ռուսաստանը իրականացնում է թաքնված վերահսկողություն։ Ի վերջո, պիտի հաշվի առնենք, որ բանը տեղի ունենում Երակոգմ հանձնաժողովի շրջանակներում, հայ-ռուս ադրբեջանական Երակոգմ հանձնաժողովի շրջանակներում, որտեղ պարզապես բացակայում է ռուսական կոմպոնենտը, փոխվարչապետ Օվերչուկը։ Միևնույն ժամանակ կողմերը հայտարարում են, որ Արմատի հռչակագրով են գնալու սահմանազատման և սահմանագծման գործընթացով։ Արմեն, անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ գտար միացար մեզ եթերում, որպեսզի մենք քննարկենք այս կարևոր հարցերը, ինչս կարծում այն, ինչ հիմա կատարվում է հայ-ադրբեջանական սահմանի վրա։ Աղերսունի արևմտյան կողմից առաջարկվող դեռևս Պրահայում կայացած քառակողմ պայմանավորվածությունների հետ, թե հաշվի առնելով նաև Ղազախստանում սպասվելիք արտգործնախարարների հանդիպումը, իրականում բանը գտնվում է ռուսական վերահսկողության տակ։ Չի կարելի ասել, նախ շնորհակալություն հրավերի համար, ողջույն, չի կարելի ասել, որ աղերս չունի, որովհետև Հայաստանի Հանրապետությունը և Ադրբեջանը չունեն ռեսուրս դիմադրելու արևմուտքի նմանատիպ ճնշմանը, բնականաբար չի կարող աղերս չունենալ։ Այլ խնդիր է, որ պետք է ինչ-որ այլ շահեր և այլ մոտեցումներ գոնե ֆորմալ համապատասխանեցնել այդ ճնշման պարտադրվող շրջանակներին։ Դրա համար ես համամիտ չեմ այն կարծիքի հետ, որ սա բացարձակապես, թե չէ հարց է ցակում, ինչի արևմուտքը ողջունում։ Նկատել եք, ոչ մի տեղ տավուշ բառը չի օգտագործում, ոչ մի ուղերձի ողջույնի մեջ, երբեք չի շեշտվում, որ շատ ճիշտ տեղից եք սկսում, ճիշտ եք անում և այլն։ Ավելին, առաջին փուլում կար հստակ մտահոգություն արևմուտքի, բայց ընդհանուր առմամբ, քանի որ կողմերը համապատասխանեցնում են իրենց պայմանավորվածությունները, թե որքանով դրանք միայն իրենց տնում ենք, դրա մասին խոսենք, արևմուտքի սպասումներին։ Սա բանն է, սովետական մի կապրելաձև կա, հա, այդպեսի մի մտածելակերպ կա, երբ սովետի պարտադրված պայմանները մեկ են, բայց Հայաստանում մարդիկ ապրում էին մի քիչ այլ կենսաձևով, հա, դեպ տնտեսության մեջ և իրենց կենսաձևով։ Հիմա ինչպես հիմա դիմադրություն է արևմտյան պահանջներին, բայց քանի որ անհաղթահարելի է այդ ճնշումը, այդ հորդորը, կողմերը որոշել են այսպեսի հնարքներով կարողանալ հաղթահարել արևմուտքի ճնշումը։ Լավ, ինչի է ստացվում, որ Հայաստանը այս հարցում փաստորեն դաշնակցում է, փաստորեն համամիտ է Ադրբեջանի հետ և միասին են իրագործում այդ օպերացիան, պայմանական արևմուտքի բերանը փակելու օպերացիան։ Սա կապված է շատ գործոնների հետ, իհարկե սա կապված է առաջին հերթին Ռուսաստանի դաշնության գործոնի հետ, որը առելի ճնշում է գործադրում կողմերի վրա, որը առելի լծակներ ունի ազդեցության թե Ադրբեջանի վրա և թե Հայաստանի վրա և կոնկրետ Հայաստանի Հանրապետության ղեկավարության վրա, այդ թվում ես կարծում եմ շանտաժի, կոմպրոմատի, անընդհատ սպառնալիքի լեզվով իրենց վրա ազդելու և այլը, չի բացառվում, որ կա լուրջ գործակալական լավ իմաստով ներառելով նաև ազդեցության գործակալները, ցանցի մեծ ազդեցություն այդ երկու երկրներում, և այսպեսի մի պլան է, շատ այսպես FSB-ին հարիր պլան է, ինչպես անել ինչ-որ բաներ, բայց իրականում գործընթացը դուրս անել արևմուտքի վերահսկողությունից։ Արևմուտքը հստակ ընկալել է և առաջին մասը և երկրորդ մասը, չի կարող այսպես ասել չողջունել առաջին մասը, որտեվ խաղաղ կարգավորումը դա գլխավոր պահանջն է արևմուտքի, բայց և չի կարող մտահոգ չլինել շարունակությամբ։ Եվ այս ամենը շատ ակնհայտ է, որ Հայաստանը և Ադրբեջանը ինչ-ինչ հանգամանքներից ելնելով հայտնվել են մի կողմում։ Եվ Հայաստանի Հանրապետությունը ավելին այսօր ամեն բան անում է, որպեսի ազատի Ալիևին անձամբ և Ադրբեջանը տարատեսակ պատժամիջոցներից, խնդիրներից, քրեական հետապնդումից, սա ակնհայտ է։ Ես կարծում եմ, որ այսպես հանճարեղության բարդույթով տարապող Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը գտնում է, որ սա մի
ֆենոմենալ հանճարեղենարք է, որովհետև այդ ծառայությունները իրենք կարողանան վաճառել Ադրբեջանի, Թուրքիայի եւ Ռուսաստանի վրա, ինչպես նաեւ եվրոինտեգրացիան ամեն կերպ արգելապակելու, ամեն կերպ դանդաղեցնելու, ամեն կերպ խանգարելու իրականում, հա, այդ գործընթացը դա տալիս է ինձ մի կապիտալ, որ արժեք ունի, արժեք ունի այն շուկայում, որտեղ գնորդներն են Թուրքիան, Ռուսաստանը, Ադրբեջանը։ Եվ սա այսպեսի մի իրենց բան, ես կասեի գավառական, գեղչկական, այսպես մերձավոր արևելյան խորամանկության դրսևորման հաշուստրություն է, հա, ուշիմություն է, որը իրենց կրկնում եմ պատկերացումով, ես համոզված եմ, որ իրենք միշտ որ հավաքվում են, իրենք իրենց հանճարեղությամբ, ուշիմությամբ հիանում են եւ այլն եւ այլն, բայց այս ամեն ինչի վերջը իհարկե լավ չի կարող լինել եւ իրենց համար եւ Հայաստանի Հանրապետության համար, այնպես որ այս ճանապարհը շատ արկածախնդրային, վտանգավոր եւ ամենակարևորը, հիշում եք սովետական ֆիլմ կար Ապաշխարանքը, որը ցնցեց սովետական ամբողջը եւ վերջի հանճարեղ, ինչու է պետք ճանապարհը, որ չի տանում դեպի տաճար։ Տաճարը մեր համար դա ազատությունն է, ինքնիշխանությունն է, ազգային եւ մարդկային արժանապատվությունն է, օրենքի գերակայությունն է, զարգացումն է, անվտանգությունն է եւ այլն։ Արդյոք այն ինչ անում է այսօր այս կառավարությունը, տանում է այդ տաճարին։ Բնականաբար ոչ։ Սա է ամենացավալի։ Որը այստեղ մի շատ կարևոր հարց կա, որ ցանկանայի հնչեցնել։ Արմատի հրճակագրին հղում անելը ըստ քեզ ում գաղափարն է եղել։ Հայաստանի արևմուտքի, թե Հայաստանի հորդորով արևմուտքի։ Գիտեք, հետաքրքիր հարց է։ Ես չեմ կարծում, որ ուղղակի արևմուտքի, որովհետև արևմուտքի համար Հելսինկյան ակտ կա վերջ վերջ։ Եվ կա ԵԱՀԿ-ն, այդ բոլոր երկրները, հետ պոստսովետական, այդ թվում Ռուսաստանը եւ Հայաստանը եւ Ադրբեջանը եւ Վրաստանը ընդունվել են ԵԱՀԿ-ը որոշակի պայմաններով։ Եվ այդ պայմանները ներառում են, այո, նաև որ վարչական սահմանները դառնում են պետական սահման։ Որևէ հղում, եթե մենք գտնենք, ասենք ԵԱՀԿ-ը ընդունելու որոշումներում Հայաստանի, Ադրբեջանի, Վրաստանի, ինչ որ Ալմաատայի հրճակագրի դուք չեք գտնի։ Ավելին, երբեք որևէ արեմտյան ձևաչափում, մինչ այս վերջի 2-3 տարին հղում չի եղել Ալմաատայի հրճակագրում։ Այսօր այդ հղումը արվում է ոչ միայն Հայաստանի կապակցությամբ, այդ հումը արվում է նաև Ուկրաինայի կապակցությամբ։ Վերջերս, եթե չեմ սխալվում, Բլինկենն էր, որ ասաց, որ հենց Ալմաատայի հրճակագրի խախտումը Ռուսաստանի կողմից բերեց այս արյունալի պատերազմին եւ հետեւանքներ պետք է ունենա Ռուսաստանի համար։ Այսինքն, ես կարծում եմ, որ սա նախկին պոստսովետական երկրների առաջին հերթին Ռուսաստանի ջանքերով է, չնայած կարծես թե ինքը շագրգռված չէ, բայց մյուս կողմից դա հնարավորություն է տալիս լեգիտիմացնել Ռուսաստանը որպես պոստսովետական տարածքի լիդեր, որը Ալմաատայում հավաքեց այդ երկրներին, ընդունեցին որոշում եւ վերջիվերջո մենք հասկանում ենք, որ նույնիսկ Պուտինը եւ Պուտինի շրջապատը, դա մասին կա առնվազն 2 անգամ եղել են բանակցություններ Ուկրաինայի հետ այս պատերազմի թեշփուլում, վերջին անգամ թե չէ սխամ Ստամբուլում, ամենայն դեպս եղել են 2 անգամ բանակցություն եւ տեքստերը մամուլ են սղոսկել, անցել են մամուլ, եւ այդտեղ փաստորեն Ռուսաստանը համակերպվում է, որ Ղրիմը եւ արևելյան հարավային Ուկրաինայի գրավյալ տարածքները դրանք փաստորեն ըստ վիճելի տարածքներին, այսպես ասենք։ Այսինքն, այդ մենք որ Ռուսաստան ճանաչեցինք, դա այդ պետք էր մեր ներքին օգտագործման համար։ Այսինքն, Ռուսաստանը տեղ է թողում նաև Ալմաատի հրճակագրի գործողության։ Իր համար կարևորը պոստսովետական տարածքում դոմինանտ դերը պահելն է։ Դա շատ ավելի կարևոր է, քան մնացած, այսպես ասենք, օրվա հաջողություններ, որ կարող է թվալ, թե օ, տեսեք, բայց իրենք հասկանում են, որ կորցնեն դոմինանտությունը, իսկ իրենք կես քայլեն դեպի դա, կես քայլեն մնացել, որպեսզի Ռուսաստանը կորցնի իր դոմինանտ դիրքը ընդհանրապես նախկին պոստսովետական տարածքում, եւ Ռուսաստանի դաշնությունը լինելու է բացարձակապես այլ երկիր, լինելու է մի, ասենք, ցանկացած աշխարհի երկրի նման, թե՞ կուս մեծ
մեծ պաշարներ ունեցող տարածաշրջանային տերություն խոշոր հաշվով ոչ համաշխարհային, նույնիսկ այն իմաստով չէ, որը օգտագործում են Էրդողանը եւ Պուտինը, որտեւ տարածաշրջանային տերություն ասելով իրենք հասկանում են դոմինացիա հարևանների նկատմամբ այդ իրավունքից իրենք զրկվում են, այնպես որ նույնիսկ ոչ այդ իմաստով, դա քննուշ երկիր։ Ինչու ամենասկզում այդ հարցը տվեցի, կապված թաքնված ռուսական վերահսկողության մասով, որտեղ դե ազնիվ լինենք էլի, Ալմատի հռչակագիրը վերխորթային երկրների կողմից ստորագրված հռչակագիր է։ Սա առաջինն է, այսինքն Ռուսաստանի հովանու ներքո, ինչպես դուք ասում եք, նախկին դոմինանտ, հա։ Երկրորդը, Համանազատման եւ Համանագծման հանձնաժողովը ձևավորել է պատերազմից հետո Ռուսաստանի Դաշնության հովանու ներքո, որին պիտի մասնակցություն ունենար նաև Ռուսաստանի Դաշնության փոխվարչապետ Օվերչուկ, այսինքն իր համակարգման ներքո պիտի տեղի ունենար։ Եվ այստեղ տպավորություն է ստացվում, եւ նաև սպասվող հանդիպումը Ղազախստանում Ալմաթի, ու այստեղ տպավորություն է ստացվում, որ երեք կոմպոնենտ կա։ Ռուսաստանի Դաշնությունը հաստում է նրան, որ Ալիևը եւ Փաշինյանը չգնան միջազգային հարթակներ, քաղաքագիր հարթակներ, բանակցություններ վարելու, գնան Ղազախստան Ալմաթիում այդ բանակցությունները վարելու, աննը դնեն երկկողմ, ինչի պահանջներ կայացնում էր նաև Արևմուտքը, խաղաղության պայմանագրի կամ սահմանազատման գնան Ալմաթի հռչակագրով, որը եւս Մոսկվայի կողմից ստորագրված փաստաթուղթ է կամ հրամցված փաստաթուղթ է, եւ երրորդ կոմպոնենտը վերջապես հանձնաժողովը, որ գործում է իրենց ենթակայության հովանու ներքո, թեկուզ հիմա ոչ շատ բացահայտ, հաշվի առնելով, որ այնտեղ Օվերչուկ գոնե թե իր չափսերով չկա։ Չի ստացվում, բայց ամեն դեպքում, որ Ռուսաստանը հմտորեն, խորամանկորեն փորձում է Արևմուտքի միջնորդությունը լրիվ հանել արանքից, դրա համար օգտագործում է Ադրբեջանը, որը պարբերաբար հանդես է գալիս երկկողմ բանակցություններ վարելու առաջարկներով, եւ հետո էլ Հայաստան է գալիս Քասիմ Ժոմարտ Տոկաևը, այստեղ որոշակի պայմանավորվածություններ է ձեռբերում, ու հանկարծ պարզվում է, որ կողմերը համաձայնության են եկել Ալմաթիում հանդիպում ունենալու։ Այս չի պատճառը, որ Բլինքենը գուցե զանգահարել է եւ Երևան եւ Բաքու, հիշեցնելու, որ ընկերներ, դուք մեզ մատի վրա ֆռռացնել, այսպես էլ չեք կարող, մենք հասկանում ենք ինչ է տեղի ունենում։ Այսպես որոշակի տիպի հայկական փորձագիտական միտքը եւ մամուլը ներկայացնում են, որ Բլինքենը զանգել էր մատ թափտալու զուտ Ալիևի վրա, եւ ինչը ճիշտ է, զանգել էր նաեւ մատ թափտալու, այդ թվում է։ Բայց երբ որ գործընթացի մասնակից են երկու երկիր եւ բացահայտ է, որ իրենք համագործակցում են, այդ շատ ճիշտ նշեցիք, Արևմուտքից խնդիրը հեռու տանելու, եւ այստեղ շատ կարեւոր բան կա, ԵԱԿ-ից հեռու տան։ Ինչի է 20 թվականից անընդհատ հիշատակում Ալիևը, որ ԵԱԿ-ն իր գործառույթները չկատարեց, որ դա Միսկի խումբը պետք է լուծարել, որը լուծարված չէ, որ ընդհանրապես ԵԱԿ-ն ավելորդ կառուցում չի պետք ԵԱԿ։ Նույն բանը կրկնում է Ռուսաստանը, եւ այլն, ձեր կարծիքով ինչու է, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանը մտնելով ԵԱԿ-ը իրենց վրա պարտավորություն են վերցրել վեճը կապված Ղարաբաղի հետ, այսինքն դա միջազգայինորեն ճանաչված վիճելի իրավիճակ է։ Լուծել բացառապես ԵԱԿ-ի շրջանակներում ՄԱԿ-ի համաձայնությամբ, այսինքն ԵԱԿ-ն ունի մանդատ տրված Ադրբեջանի կողմից, Հայաստանի կողմից, ՄԱԿ-ի կողմից, այդ խնդիրը խնդրին տալ լուծում եւ օրինականացնել, լեգիտիմացնել ցանկացած լուծում, որը վերջում կտրվի։ Հիմա հարց. արդյոք այն ինչ որ արել է Ադրբեջանը Արցախում, էթնիկ զտումը, արդյոք այն ինչ որ անում են հիմա Փաշինյանը եւ Ալիևը, տեղավորվում է շրջանակներում, եւ այստեղ ոչ միայն մենք անդադ ասում ենք արևմուտք խնդիրը, ԵԱԿ-ից խնդիր բոլոր մեր տարածաշրջանային խնդիրները դուրս հանելն է, խնդիրը Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանի Հանրապետությունը ազատել ԵԱԿ-ի արչեվ վերծրած արտավորություններից, տարատեսակ դիվանագիտական եւ քաղաքական հնարքներով եւ այսպես ուշիմություններով Ղազախստանը ընդհանրապես, դուք հասկանում եք ինչ է կատարվում, մենք Ռուսաստանի միջնորդությունը մերժում ենք, ըստ որում Հայաստանը երբեք չի մերժել, Արևմուտքի պահանջով ենք մերժում, եւ դրան փոխարինում ենք, ուրեմն մի երկրի, որը Ադրբեջանի դաշնակիցն է, երկ կողմանի պայմանագրեր կան, որը միանշանակ այդ պատերազմը Ադրբեջանի կողմից էր, չէր էլ թաքցնում, որը պատերազմի օրերին Թուրքիայի հետ ռազմավարական ռազմաքաղաքական պայմանագիր կնքեց, պատերազմի օրերին, որը նաև Թուրքիայի դաշնակիցն է, որը նաև ՀՊԿ անդամ է,
դիատոմա ընդհանրում է եւ ԱՊՀ ընդհանրում է։ Այսինքն ֆենոմենալ մի բան է, այսինքն կարելի է ասել, որ հիմա բանակցություններու միջնորդ է ոչ միայն Ռուսաստանը, այլ Թուրքիան եւ Ռուսաստանը։ Հայաստանը փոխարինելու է, եթե մենք շարունակենք այդ ղազախական գիծը, փաստորեն կարելի է միանշանակ արդեն բացահայտ կերպով ասել, որ բանակցությունները գնում են ռուս-թուրքական միջնորդությամբ։ Ավելորդ է ասել, որ ցանկացած բանակցություններ, որոնք գնան երկու Հայաստանին ուղղակիորեն թշնամական երկրների միջնորդությամբ, չեն կարող դրական արդյունքներ տալ Հայաստանի Հանրապետության համար։ Քաղաքացական պայմանագրի այն առասպելաբանությունը, հեքիաթները, որ իրենք իրենց համար են հնարել, իրենք իրենց համոզելու, հիմա էլ փորձում են շատ վատ արդյունավետությամբ փորձում են համոզել հանրությանը, որ դա, գիտեք, վերջում լավ, մեր ինքնիշխանությունը կճանաչեն, Հայաստանը ինչը կզարգանա, պարզվում է, հա, ինքնիշխանություն ձեռք կբերի եւ այլն, պատկերացնում եք, որ մեր Ռուսաստանը եւ Թուրքիան հավաքվում են, թե որոշելու համար, թե ինչպես պիտի Հայաստանը զարգանա, ինքնիշխանություն ձեռք կբերի, ինչպիսի նոր հնարավորություններ պետք է ունենա Հայաստանը։ Ինչ միջոցներ պիտի ձևավորեն վերջում։ Հա, ինչ միջոց, հա, հա, եւ այլն, եւ այլն։ Սա աբսուրդ իրավիճակ է, այդպեսի բան չի կարող լինել, որովհետև չի կարող լինել երբեք։ Բոլոր պատմական պայմանավորվածությունները Ռուսաստանի եւ Թուրքիայի, ինչպես էլ չեն կոչվել այդ երկրները պատմականորեն, միջև եղել է հայ ժողովրդի եւ հայ ժողովրդի իրավունքների հաշվին, հիմա արդեն Հայաստանի Հանրապետություն պետության հաշվին։ Այլ օրինակներ պատմության մեջ չեն եղել եւ չեն լինելու մոտակա։ Այս եւ կարծեմ հաջորդ սերնդի կյանքի օրոք այլ բան անհնար է։ Եվ պարզ է, որ այդ Ղազախստան գնալը մեղմ ասած սխալ քայլ էր։ Եվ կա մի սխալ թեզ, որը ամեն կերպ մերձ պաշտոնական շրջանակները տարածում են, որ կարևորը խաղաղությունն է, կարևորը հարևանների հետ հարաբերությունների կարգավորումն է, նկատեք, որը մենք չի ասում, որ դա կարևոր չէ, բայց եւ արևմուտքը կճանաչի դրա արդյունքները ցանկացած դեպքում, անկախ թե ինչ իրավիճակում են դրանք եղել, ինչ բովանդակություն ունեն, որ երկրներն են դրա շահառուները, որ հարթակներում են դրանք իրականացել, կարևոր չի, խաղաղություն, արևմուտքը կուրախանա, կշնորհավորի, կգան, մեզ կտանեն լուսավոր եվրոպական ապագա։ Բնականաբար ոչ մի այսպես մտավոր նվազագույն կարողություններ ունեցող մարդ իրենցից դրան չի հավատում։ Իրենք շատ լավ հասկանում են, որ նմանատիպ խաղաղությունը ռուս-թուրքական վերահսկողության ներքո բերելու է ռեգիոնալիզացիայի, բերելու է 3 գումարած 3-ի շատ պայմանականորեն ասենք, բերելու է Հայաստանի փաստորեն խզմանը արևմուտքի հետ, այդ հարաբերությունները հասցվելու են նվազագույն հնարավորի։ Հիշեցնեմ, որ եւ Սիրիան, եւ Սադամ Հուսեյնի Իրաքը իրենք արևմուտք հետ ունեին եւ սոցիալ-տնտեսական եւ քաղաքական եւ դիվանագիտական հարաբերություններ։ Թե բայց ինչ չափ էին դրանք, մենք բոլորս գիտենք եւ հասկանում ենք։ Մոտավորապես մեզ վերածեն այդպես այդ կարգի երկիր, իհարկե ինքնիշխանության անհամեմատ ավելի ցածր մակարդակով։ Սա ակնհայտ է եւ սա ամենամեծ սուտն է, որ փորձում են հրամցնել հանրությանը։ Խաղաղություն ամեն գնով ավելի լավ է, քան դանդաղեցումը այդ գործընթացի։ Որ խաղաղություն լինելու է, որ հաշտություն լինելու է, որ խաղաղության պայմանագիր պետք է կնքվի, որ արևմտյան հարթակներում այն կկրկնվի շատ ավելի արագ, դա բնական է եւ հասկանալի է։ Հասկանալի է, որ ես չեմ ասում, դա իդեալական է լինելու եւ մենք բոլորս երջանկությունից պետք է թրթրանք այդ հաշտության պայմանագրից։ Այնտեղ լինելու են բաներ, որ մենք ծանր կտանենք բոլորս, բայց դրանք անհամեմատ ավելի բալանսավորված եւ քիչ են լինելու, քան այն պայմանագիրը, որը ռուսներն ու թուրքերն են մեր համար գրելու եւ տալու են, որ Փաշինյանը ստորագրի։ Նոյեմբերի 9-ի փառահեղ իրենց կողմից շատ սիրված փաստաթուղթը, դրա վառ օրինակն է, այսի փաստը, որը Պուտինը անձամբ է գրել իր խոսքերով։ Ահա։ Ինչի՞ է բերում։ Այստեղ մի այլ սկզբունքային հարց էլ կա, որը կարծում եմ քննարկման ենթակա է շատ դեպքերում, շատ ծայրահեղ պրոարևմտյան, գուցե շատ գերազանցված պրոարևմտյան մոտեցումներ ունեցող մարդիկ պնդում են, որ ամեն բան ընթանում է լավ, եթե Բլինքենը զանգարել ու ուրեմն ֆանտաստիկ է զանգարել է, պարզապես զսպելու Ալիևին եւ այլն եւ այլն։
բայց մենք ու այն մարդիկ, ովքեր ավելի խորն են իրավիճակը ուսումնասիրում եւ ավելի օբյեկտիվ են գնահատում իրավիճակը, գիտեն, որ Արևմուտքը Հայաստանի համար լրիվ այլ փաթեթ էր պատրաստել եւ երկկողմ հանդիպումը, որը վերածվեց քառակողմ հանդիպման ապրիլի 5-ին Բրյուսելում, բոլոր մեսիջները այդ մասով տրված էին, ենթակառուցվածքներ, էներգետիկա, տնտեսության դիվերսիֆիկացիա, այսինքն Արևմուտքը ոչինչ չի խաբել, ասել են մենք ձեզ սա կարող ենք առաջարկել, սա կարող ենք հրամցնել։ Եվ 2022 թվականից հետո Պրահայի հանդիպումից հետո եւս, երբ Եվրամիության դիտորդների վերջո եկան Հայաստանի Հանրապետություն, հստակ էր, որ սրանով չի ավարտվելու, որտեղ եթե Եվրոպան կամ Արևմուտքը ներդրվում են ինչ-որ երկրում, իրենք երբեք չեն բավարարվելու մի փոքր չափով, ասենք 200 դիտորդով։ Բոլորը հասկանում էին, որ Վագինը բանը գնալու է սահմանազատմանը, սահմանագծմանը։ Արևմուտքում, երբ քաղաքագետների հետ շփվում էին, ասում էին, որ ինչ-որ փոլում գուցե ձեզ առաջարկեն, որ Եվրամիության դիտորդները ինչ-որ կոմպոնենտ ունենան սահմանազատման գործընթացին մասնակցելու եւ այն որոշակի բալանսավորելու, որպես այդ տեղի չունենա, հա, ուժեղի եւ թույլի տրամաբանության մեջ 5-ը բարձրունքը ինձ, մի ձորը քեզ, 6-ը սարի ինձ, 2-ը, չգիտեմ, առունք քեզ։ Հայաստանը գոնե թե կենսունակ պետության սահմաններ ունի, որտեղ բոլորս հասկանում ենք, որ այն սահմանները, որոնք 1976 թվականի քարտեզներով են գծվելու եւ որը Google-ում հենց հիմա շատ պարզ երևում է, բնավ կենսունակ չեն, անկախ պետության համար, անկախ ինքնիշխան պետության համար։ Եվ ուրեմն այս սահմանազատման գործընթացը մեր իշխանությունները շատ դեպքերում ներկայացնում են որպես ձեռքբերում մեզ համար, որ Ադրբեջանը որևէ հավակնություն չի ունենալու Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Բայց մենք մոռանում ենք, որ կա Լեռնային Ղարաբաղի հակամարտություն, որ այս ամբողջ բորշի հիմքում հիմնական համը Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունն եւ Ադրբեջանի կողմից պարտադրել հայերին որևէ հավակնություն չունենալ հետագայում հենց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության եւ մնացած այլ պատմական, այսպես կոչ, այսպես ասենք, հայկական հողերի նկատմամբ։ Մենք սա վաճառում ենք որպես Ադրբեջանի հավակնությունների կասեցում, բայց մենք մոռանում ենք, որ Ադրբեջանն էլ հաստում է նրան, որ Հայաստանը լրիվ վերջնականապես եւ աներկբա անվերադարձ մոռանում է Լեռնային Ղարաբաղի մասին։ Այս երկու դիտակետով կարող ենք դիտարկել, թե պարզապես մեր ուղղակի ինչ խնդիր կա, շատ կարեւոր։ Այն ինչ որ դուք անվանում եք մոռանալ, ուրանալ, դա ձեր տեսակետից է կորուստ, իմ տեսակետից է կորուստ։ Փաշինյանի եւ իր շրջապատի տեսակետից դա կապիտալ է, որը կարելի է վաճառել։ Ուրացումը, նույնիսկ ցեղասպանության ուրացումը, Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների ցավալի բան եք ասում, շատ ցավալի։ Դա կապիտալ է, որը, երբ որ իրենք ասում են, որ Հայաստանը զարգանալու է, առաջ է գնալու եւ այլն, իհարկե դա այն զարգացումը չի, որ ես եմ պատկերացնում կամ դուք, ինչ որտեղ իրենք պատկերացնում են, որ այդ կապիտալը կարող է վերածվել Հայաստանին խաղաղ, առևտրա գեղչկական, ինչ որ մի հատ տուրիստական միջանցք։ Դու եկեք, ես նկատի ունեմ Սյունիքի, Զանգեզուրի միջանցքը, երկիրը, որ Հայաստանի Հանրապետությունը որպես միջանցք պարզապես բան, ռուսները ասեն պրախադնու այդ որ այստեղից են կոն գնան, ինչ որ մի բան կթողեն, նրանք գետ մեկ անգամ մեկ օր հյուրանոցում կմնան, հաց կուտեն օրինակի համար, չէ՞, հետո այս կողմից են կոն կգնան։ Փաշինյանի պատկերացմամբ դա ձեռբերում է երկրի համար եւ հայազգը արժանի է հենց այդպեսի կյանքի, որ ոչնչով չի կարող հավակնել այսպես պետական ազգային ինչ որ հավակնություններ ունենալ, ինքը պետք է այդպեսի լինի եւ պետք է գոհ լինի եւ ինքը աշխատում է հանում այդ բանը եւ ուրացում Արցախից, որը արդեն իրականացել է Հայաստանի Հանրապետությունը, պաշտոնապես հրաժարվել է այդ խնդրից բոլոր ատյաններին։ Մի երկու դատական հայտ կա, որը շատ լավ ասեց Փաշինյանը, որ հաշտության պայմանագրի, խաղաղության պայմանագրի հետ մեկտեղ են ուրանալ, որտեվ այդ հայտերը ներկայացվել են արևմտյան պարտներների ճնշման տակ միջալուց, որպես ելք իրավիճակից։ Բայց նկատեք ինչ է հետաքրքիր, Ֆրանսիան չի հրաժարվում Արցախայության իրավունքների խնդրից, Գերմանիան չի հրաժարվում, Եվրամիությունը որպես միասնական կառույց չի հրաժարվում, Միացյալ Նահանգները չեն հրաժարվում։ Նույնիսկ Չինաստանի ներկայացուցիչը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում ասաց, որ հայերը պետք է վերադառնան եւ իրենց համար պայմաններ պետք է ստեղծվեն։ Իրանը գոնե այդ մասով, որ հայերը պետք է ինչ-որ ազգային մշակութային կրոնական իրավունքներ ունենան եւ վերադառնան, չի համակերպվում։ Փաստորեն ստացվում է, որ Հայաստանը այն երկրների շարքում է, եւ Փաշինյանի վերջի հարցազրույցը ցույց տվեց, ինչպեսին Պակիստանն է, Ադրբեջանն է, Թուրքիան է, Ռուսաստանն է, Ալբանիան է,
որոնք գտնում են, որ հարցը արդեն հունգարյան է օրինակի համար, որոնք գտնում են, որ հարցը արդեն լուծված է եւ ավախ էսպես է ստացվել, հիմա ստացվել է, ուրեմն ստացվել։ Եվ բայց սա պարզապես թուլության նշան չէ, ճիշտ հասկանանք։ Սա ոչ թե ցույց է տալիս, որ իրենք թևաթափ են եղել, արդեն կորցրել են հավատը այդ խնդրի նկատմամբ, այլ իրենք մտածում են, որ դա շատ մեծ դիվանագիտական խորության քայլ է, որովհետև այդ ուրացումը որպես կապիտալ վաճառվելու է Ադրբեջանի, Թուրքիայի եւ Ռուսաստանի վրա, եւ Հայաստանին դրանից ինչ-որ դրական բաներ կլինեն։ Սա մեկ, երկրորդը, ուրեմն այդ ընդհանուր դիցը ԿՊ-ի, հա, ուրացումը ցեղասպանությունից, որը արդեն անհերքելի է։ Ես գիտեմ, որ իրենք հիմա դեմագոգիկ ինձ պատեպատ են տալու, որ ասելու են, որ դուք բանեկան պաստորեն զրպարտում եք մեզ եւ այլն, մենք գիտենք այդ հնարքները, բայց անհերքելի է։ Պարոն Քոչինյանի, Քոչարյանի կա հայտնի առաջարկը, որը Օվերտոնի պատուանի բացում է ընդամենը, որպես կարելի է թեվաները քննարկել։ Պաստորեն պարոն Քոչարյանը փոխակերպված ձևով առաջարկեց համաձայնվել թուրքերի պատմաբանների հանձնաժողովը ստեղծել առաջացման, այո։ Այո, սա միանշանակ է։ Պարոն Փաշինյանի խոսքը ազգային ժողովում, գիտեք, չէ՞, որ պաշտոնական ամբիոնից ասված խոսքը ողջ աշխարհում ունի բացարձակապես այլ արժեք։ Դա նույնիսկ հարցազրույց չէ։ Դա Հայաստանի քաղաքական ղեկավարի խոսքն է, ամենաբարձր ամբիոնից, թիմ 1 ամբիոնից։ Ինչ ակնարկարվեց, որ փաստորեն 65 թվականին այս ցեղասպանության հիշողությունները եւ այլն պաշտոնապես նշել է եւ այլն։ Փաթ հայ ժողովրդի վրա վզին փաթաթված են ԿԿԲ-ի, այսինքն սովետական միության կողմից։ Այսինքն եթե մենք ուզում ենք դեսովետիզացիա անել, մենք պետք է նաեւ հրաժարվենք ցեղասպանության հետ կապված որևէ հիշողություններից եւ այլն։ Այդ Արագացի Արարատյան թեման նույնիսկ չեմ էլ խոսում, այստեղ ամեն ինչ պարզ է, հա, այստեղ։ Այստեղ նույնիսկ քննարկելու բան չկա, այդ արդեն միանշանակ է։ Հայաստան, պատմական Հայաստան, իրական Հայաստան, ասենք աբսուրդային բաժանումը։ Հայոց լեզու, հա, չգիտեմ, հա, չէ, նայեք, պատմություն, հայոց։ Սա դիտակատորեն կոչվում է էթնոգենես։ Սա հայ էթնոսին, Հայաստան հիմքի վրա, դրա մի մասի հիմքի վրա սփյուռքը դուրս է գալիս, ճավաղախայությունը դուրս է գալիս, արցախցիները դուրս են գալիս, ստեղծել հայաստանցի էթնոս։ Իհարկե որևէ ռեսուրս եւ շանս պարոն Փաշինյանը եւ իր շրջապատը ունի, պատկերացնում եք, եթե իրենք դրա մասին պաշտոնապես խոսեին 18 թվականին, իրենք ինձ 70% անոնց ռեյտինգը առնվազն կեսը կկորցնեին առաջի տարվա ընթացքում, եւ հազիվ թե դա իրենց հաջողվեր։ Հիմա եթե իրենց այսօրվա աջակցությունը բաժանես 2-ի, դա արդեն 0-ին ձգտող թվեր է։ Այսինքն որևէ ռեսուրս չկա դա իրականացնելու։ Բայց Օվերտոնի պատողանը լայնացնելու, թուրքերին դա որպես շնոր, որպես ծառայություն վաճառելու եւ այլն, այդ օպերացիաները, որոնք շատ վատ բարոյական մտնոլորտ են ստեղծում հայության մեջ, իրենք շարունակվելու են մինչեւ վերջին օր։ Այ ես կարծում եմ իրենք իշխանություն իշքան դեռ պիտի պահեն, դեռ այդ իշխանությունից զրկվելուց 3 րոպե առաջ այդ խոսույթը լինելու է, այդ ամեն ինչը լինելու է։ Սա այսպես է։ Շատ հետաքրքիր թեմա էր, եւ Սփյուռքից հրաժարումը, եւ Արատալագած թեման, եւ Հայոց Հայաստան եւ այլն, ու գիտեք ինձ զուգահեռներ եմ Արմեն ջան շատ դեպքերում տանում, երբ որ ես բոլոր խոսակցությունները լինում են, այդ ու նաեւ զուգահեռ համանալության փոփոխություն անկախության հարճակագրի, ես վայ հայրենաս իրական պաթետիկ չհնչի, ռացիոնալ պարզապես գնահատում ենք 2022 թվականի պատերազմի, ռուս-ուկրաինական պատերազմի մեկնարկից առաջ ինչ էին հայտարարում ռուսները, ասում էին, որ Ուկրաինան պիտի ենթարկվի դենացիֆիկացիայի եւ դեմիլիտար իզացիայի։ Եվ այսպես, որ ժետվում ես այս իրավիճակին, ստացվում են մեկին մեկ նույն իրավիճակն է, մեզ դենացիֆիկացիայի են ենթարկում եւ դեմիլիտարիզացիայի։ Ինչան ամենակարևոր տարժերը, սիմվոլները անգամ, եւ սա թույլ է տալիս իրեն ասել COP29-ի նախնական ժողովներից մեկի ժամանակ ինքը Իլհամ Ալիևը, մոռացեք ձեր սիմվոլը, դուք Հայաստանում շատ սարեր չունեք, ու ցավալին է, որ վարչապետի աշխատասենյակում հետին ֆոնի վրա արդեն արագացի նկարն է պատկերված։ Դե
Պարզ է, միա նայեք ինչ խնդիր կա, այն ինչ որ ուկրաինացիներին պարտադրվում էր և ուկրաինացիների հերոսական պայքարի շնորհիվ, դիմադրության շնորհիվ, չեն կարողանում իրականացնել Ուկրաինայում, 20 թվականից ի վեր Հայաստանի Հանրապետությունում իրականացվում է, բացահայտ կերպով. Երբ որ ես առաջին անգամ այդ սահմանադրության խոսույթը, երբ որ Փաշինյանը առաջ քաշեց, իմ հարցազրույցներից մեկում օգտագործեցի դենացիֆիկացիա բառը, դա ահավոր առաջացրեց դժգոհություն և համապատասխան շրջանակներում, և այդ շրջանակները սպասարկող փորձագիտական շրջանակներում, ինձ նույնիսկ կարելի ասել բանը նակավյոր էին կանչել, որպեսզի ես պատասխան տամ այդ դենացիֆիկացիա խոսքի, բայց բնականաբար պատասխան տվել եմ և տալու եմ ցանկացածին բառի համար, բայց խնդիրը որն է, հիմա նայեք, մեզ դենացիֆիկացնում են, որովհետև էթնիզմը ցանկացած հայկական պետք է արգելվի, էթնիզմը պետք է փոխարինվի քաղաքացիական զուտ վերեթնիկ քաղաքացիական ինքնագիտակցությամբ, սա մեկ, և դեմիլիտարիզացիան փաստ է, հիմա նայեք, ով է զինում Հայաստանին այսօր, և ով է դրան խանգարում, զինում է արևմուտքը, այն այլասերված, փչացած, թուրքերի բերան նայող արևմուտքը, Հայաստանին զինում է, Հայաստանի համար ստեղծում է հնարավորություններ լինել ավելի պաշտպանունակ, փորձում է ստեղծել ռազմաքաղական բալանս այնպես վերակագնել, որպեսի Հայաստանը չլինի զո թիրախ, այլ լինի պարզապես պետություն, այս երեքից մեկը հարավային Կովկասում, Հնդկաստանը, որը արևմուտքի հետ այդ հարցում լիովին համամիտ է, և ավելին Ֆրանսիայի և Միացյալ Նահանգների լիակատար աջակցությունն է վայելում այդ հարցում, ավելին մենք պետք է հասկանանք, որ ցանկացած հնդկական զենքում կան արևմտյան պատենտներ, տեխնոլոգիաներ, այո, և հերիք է արևմուտքը արգել իր պատենտները փոխանցել ՀԱՊԿ անդամ երկիր Հայաստանին, այդ ողջ հնդկական թեման փակվում է, ով է խանգարում, որպեսի այդ զենքը գահացնի Հայաստան, Ռուսաստանը, Ադրբեջանը, Թուրքիան և մերթ Իրանը այդ երկրների ճնշման, բայց այսպես փոփոխական ակտիվությամբ, հիմա եկեք նայենք այլ տեսակետից, ով է դենացիֆիկացնում Հայաստանը, ով է դեմիլիտարիզացնում Հայաստանը և ով է շանս տալիս Հայաստանին դա դրանից խուսափելու, և ամենա հետաքրքիրը ապրիլի 5-ին, այո, այն անցավ ոչ այն սցենարը, որ պետք է անցներ, բայց ինչպիսի փաստաթուղթ է տեղից դուրս եկավ, որ փաստորեն դարձել է արևմուտք Հայաստան պաշտոնական հարաբերությունների հիմքը, resilience and growth, դիմակայունություն և զարգացում աճ, այսինքն ինչ է նշանակում դիմակայունություն, դա և տնտեսական հարցերն են, և սոցիալական հարցերն են, և պաշտպանունակությունն է, չնայած ուղակի դրա մասին չկա այդ փաստաթղթում, բայց հաշվի առնելով ֆրանսիական կոնտրակտները, չեխական կոնտրակտները, կարծեմ շուտով շվեդական կոնտրակտները, հունական կոնտրակտները, հնդկական կոնտրակտները, մենք հասկանում ենք, որ դա նաև ունի անվտանգության կոմպոնենտ ավելի ուժեղ, նույնիսկ այս իրավիճակում, եթե Հայաստանի ռեգիոնալիստական կառավարությունը փաստորեն տորպեդահարում է հայ արևմտյան այսպես պայմանական հարաբերությունները, իրենք հասկանում են, որ Հայաստանը պետք է լինի պետություն, պետք է լինի միավոր, այսինքն դեմ են Հայաստանի դենացիֆիկացիային և դեմիլիտարիզացիային, սա այնքան ակնհայտ փաստ է, որ դրա մասին նույնիսկ խոսելը շատ երկարացնել պետք չի, ես թույլ կտամ, ինձ մի եզրույթ օգտագործեցի, հարգելի Դավիթ, մի քիչ այսպես կասկածի տակ դնել, որ առավել արևմտամետները ասեցիք, կարծում են, որ այսպես ամեն ինչ լավ է գնում, և այլն այս կամ այն քայլը միայն մի տեսակետից են անում, ես չեմ կարծում, որ Հայաստանի Հանրապետությունում կա մարդ, որ ավելի կողմ է արևմտյան Հայաստան արևմուտք ինտեգրացիային, եվրա ինտեգրացիային, ՆԱՏՕ-ի հետ ինտեգրացիային, քան ձեր խոնար ծարան, քան իմ բազում ընկերներ, որոնք մի մասը շատ հայտնի է ամրությանը, ավելի քան ես նույնիսկ, և խնդիրը այստեղ ծայրեղ արևմտականության մեջ չէ, այստեղ կա մի խնդիր, դու
սպասարկում ես Հայաստան արևմուտք մերձեցումը, թե դու սպասարկում ես կոնկրետ կառավարության իշխանության մնալը եւ այդ իշխանությունը վերարտադրելը։ Սա երկու արդեն իրար հետ բախման մեջ գտնվող, կոնֆլիկտի մեջ գտնվող պահվածքային սցենարներ։ Եվ եկեք չհամարենք, որ այս կամ այն կողմը առավել արևմտական է կամ փակաս արևմտական։ Այստեղ կա պարտապես երկու տարբեր մոտեցում։ Եվ ես ներկայացնում եմ այն մոտեցումը, երկրորդը այստեղ անվանենք մոտեցումը, եւ այդ առումով ինձ որևէ երբ պակաս արևմտական չեմ համարում, քան այդ բայց այստեղ խճճվելու հարցը կա, Արմեն ջան, լրիվ ավանդայինը։ Այստեղ խճճվելու հարցը կա, տեսեք, մենք մի կողմից ասում ենք, որ մենք պայմանագրեր կընկնում ենք Չեխիայի, Հունաստանի եւ Ֆրանսիայի Հնդկաստանի հետ, այս ասել է թե Հայաստանի հայության իշխանությունները թույլ են տալիս, որ արևմուտքը մեզ զինի, որպեսզի մեր դիմակայունությունը եւ աճը ապահովի։ Մյուս կողմից մենք կասկածի տակ ենք դնում այն հանգամանքը, որ Հայաստանի հանրապետությունը իրականում փորձ է կատարում մերձենալ արևմուտքի հետ, որտեղ իրականում ինքը գնում է ռեգիոնալիզացիայի ճանապարհով։ Ինչ որ փունում մեր հերոստատիտողներն էլ կարող են ասել, ինչ է բողոքում իշխանությունների, չէ՞ ռացիոնալ քաղաքականություն են վարում, արճակատման Ռուսաստանի Դաշնության հետ չեն գնում, միայն ժամանակ պայմանագրեր են կնքում օտարերկրապետությունների ոչ հապկա անդամ ՆԱՏՕ անդամ երկրների հետ, ռազմական աջակցություն, օգնություն, օժանդակություն մատակարարումներ են ստանում, չեն ընդդիմանում արևմուտքի լուծումներին, չեն ընդդիմանում նաև Ռուսաստանի լուծումներին, որտեղ դե ճնշումները ուժեղ են, որտեղ կախվածությունը մեծ է։ Այսինքն Հայաստանի հանրության իշխանությունը խոշոր հաշվով ինչ է, իդեալական քաղաքականությունը իրականացնում հիմա։ Հիմա նայեք, որն է մոտեցումը այս կառավարության։ Նախ սենք նրանից, որ Հայաստանի վրա կա ճնշում նաև արևմուտքից։ Մենք արդեն դրա մասին խոսել ենք, ինչպես եւ Ադրբեջանի վրա։ Անդադ ներկայացնել, որ Ադրբեջանը Ալիևը անդադ գտնվում է պայմանական արևմուտքի կրունկի տակ, ծեծ է ուտում, իսկ Հայաստանի Հանրապետությունը միայն կոնֆետներ եւ մեդալներ է ստանում, այդպես չի։ Եղել են բազմաթիվ դեպքեր, երբ այս կառավարության պահվածքը մեղմ ասած հարցեր է առաջացրել եւ բավական լուրջ ճնշում է եղել այս կառավարության վրա։ Այլ խնդիր է, որ արևմուտքը ընդհանուր կերպարը պատկերը պահելու համար շատ հրաապարական օրենք դա չի անում եւ չի փորձում միջեցնել այս կառավարության առանձինել արագիչ նվազող վարկանիշը։ Սա այլ խնդիր է։ Հիմա նայեք, շատ այլ կերպ նայենք։ Դուրս գանք այդ արևմուտք Հայաստան հանրապետությունից։ Դենացիֆիկացիա, դեմիլիտարիզացիա, երկու շատ կարևոր իրար լրացնող կոմպոնենտներ, ճիշտ է։ Ուրեմն հետաքրքիր է, որ քաղաքացական պայմանագիրը իր կառավարությունը դենացիֆիկացիա հետ որևէ խնդիր չի ունի, առավել լագույնը իր այդ դենացիֆիկացիոն օրակարգը դարձրել է իր պաշտոնական գաղափարախոսությունը։ Քաղաքացական պայմանագրի այսօր եթե իրենք իզմեր չունեն, բայց այդ իզմը հաստատ որթեգրել են, դա դենացիֆիկացիայի իրականացումն է Հայաստանի Հանրապետության տարածքում։ Արդեն նշեցինք, մի քանի բան կարող ենք երակի ավել կոմպոնենտներ նշել։ Այս մասով հասկացանք։ Մյուս մասը դեմիլիտարիզացիան է, այստեղ իրենք կարծես թե պահում են իրենց ավելի adekvat, անհամատ ավելի adekvat եւ օբյեկտիվորեն դա պետք է լինի։ Բայց արդյոք այդ տանդեմը այդպես կարող է աշխատել, որ այդ դենացիֆիկացիայի մասով հոյակապես ամեն ինչ կանենք, բայց այստեղ մենք դեռ կդիմադրենք։ Մենք դեռ այդ դիմադրելը տեսնում ենք։ Մենք ամեն ինչի հետ համաձայն ենք, բայց կորիդորի միջանցքի հարցում մենք կդիմադրենք զանգ, դեռ չենք համաձայնի եւ այլն եւ այլն։ Մենք տեսնում ենք, որ այդպեսի հիբրիդ մեկ քայլ են կողմ, երկու քայլ այս կողմ քաղաքականությունը էֆեկտիվ չի։ Էֆեկտիվ չի, որովհետեւ համակարգային որոշումներ են պետք։ Համակարգային որոշումը կարող է լինել եւ այն կողմ։ Ես չեմ պնդում, որ միայն այդ արևմտյան առաջարկներին համաձայնվելն է։ Կարելի է համակարգային որոշում ընդունել, կապիտուլացիան վերջի վերջո ավարտել, արևմուտքին ասել մեզնից վազնարեք, մենք ընդհանրապես ձեր կարիքը չունենք։ Ցանկություն կա, բայց դեռ չեն ասում։ Ուրեմն կարելի է Արցախից ուրանալը, դե արդեն կա։ Ցեղասպանությունից 10 րոպե է պակաս։ Չեն հասցնի, ես կարծեմ, մինչև իշխանությունից հեռանալը, բայց հոգեբանորեն եւ ամեն բանով դրան պատրաստ են։
հաշտության պայմանագիրը կնքել ադրբեջանական պայմաններով, խնդրեմ, այնտեղ ինչ որ մի ստատուսը միջանցքի եւ այլն, ինչ որ կան տարաձայնություններ, թե ով պետք է այդտեղ կանգնի, որ սահմանապահը եւ այլն, ինչ որ կոմպրոմիսի կգան, կոմպրոմիսը Ղազախը կկանգնի, օրինակ հայական կոմպրոմիս, եթե կարելի է Ղազախի միջնորդությամբ գնալ եւ բանակցել, ինչու Ղազախը չի կարող կանգնել այդ սահմանագծի դրամա, օրինակ, օրինական ինչ խնդիր կա դրա, չէ՞, հա, կամ ՀԱՊԿ-ը ինչ որ մի հատ կառույց, կամ ԵԱՏՄ-ը, չէ՞, որ դա մաքսային հարց է, չէ՞, վերջի վերջո նաև սամանային, հա, մենք ԵԱՏՄ-ը անդամենք, դա էլ է լուծում, այսինքն այդ ամեն ինչը համակարգային է, եւ այն ինչ որ Փաշինյանը, այս անգամ ես ԿՊ չեմ ասում, անձամբ Փաշինյանը համարում է ճկունություն, ես դա անվանում եմ հայկական ժամանակի կառավարություն։ Հայաստանը այսօր կառավարում է ոչ թե քաղաքացիական պայմանագիրը մեծ առումով, այլ հայկական ժամանակ թերթը։ Որպեսզի հասկանալ, թե ինչ է կատարվում Հայաստանի հետ, պետք է գնալ գրադարան կամ էլեկտրոնային գրադարանից օգտվել եւ ուսումնասիրել այդ թերթը տարիների ընթացքում, ինչպես հետազոտողները անում են, ասենք 100 տարի առաջվա մամուլի հետ, 120 տարի առաջվա, նաեւ իմ ընկերներ ունեն, որոնք դրանով զբաղվում են։ Այդպես պետք է ուսումնասիրել, եւ պետք է ուսումնասիրել պարոն Փաշինյանի անձնական կենսագրությունը, եւ պետք է նաեւ ոչ ֆորմալ աղբյուրներից կամ ֆորմալ աղբյուրներից նաեւ ուսումնասիրել այն մտնոլորտը, որ կար հայկական ժամանակի շուրջ, ինչեր է եղել, ինչ է պահվածքային այսպես ստերեոտիպները։ Եվ մենք հասկանանք, որ ըստ անձամբ Նիկոլ Փաշինյանի ինքը շատ իմաստուն, ճկուն, խորամանկ եւ հերուն նայող քաղաքականություն է իրականացնում։ Նա դրանում 100% համոզված։ Նա ի վիճակի է Հայաստանի բնակության մի շատ փոքր, բայց կայուն մասին համոզել, որ դա այդպես էլ կա։ Բայց նա չի կարող համոզել հայ ժողովրդի մեծամասնությանը, որ իր բազմադարյա գոյության իմաստը եւ վերջնա նպատակը հայկական ժամանակի կառավարման տակ ապրելն էր, այլ ոչ թե սեփական, ազատ, անկախ, ինքնիշխան, ինքնուրույն պաշտպանունակերպ։ Դե նոր պետություն է պետք, Արման ջան, նոր պետություն, նույն նոր սահմաններ, նոր գաղափարախոսություն, որտեղ ԿԳԲ-ն է ամեն ինչ փաթաթել մեր վզին, ճիշտ է։ Հայկական պետականությունը անկախականներն են եղել բոլորը, ԿԳԲ-ի գործակալներ, առհասարակ էս խոսույթը ԿԳԲ-ի 5-րդ շարասան, մենք վստահ ենք, որ նրանք կան, որ նրանք գործում են, բայց այդ 5-րդ շարասանը շատ դեպքերում այնքան փակված է գործում, այնքան լավ։ Երբ որ արխիվները բացվեն, ըստ որում Երևանում չէ, որտեղ այդ արխիվները ես համոզված եմ 90% տեղափոխված են Մոսկվա։ Կար մի շրջան, երբ այդ չեմ հիշում դրա անունը, Բակատիներ, թե չեմ հիշում այդ պարոնի անունը, որը բացեց ԿԳԲ-ի արխիվները, և միջև հիմա իրան ատում են Ռուսաստանում եւ անիցում են եւ այլն մի քիչ ժամանակում, հետո բնականաբար փակվեցին։ Երբ որ արխիվները բացվեն, այդ ԿԳԲ-ի դիրապետությունից մեզ ազատագրող մարդկանց այնպեսի անուններ մենք կտեսնենք այդ ցուցակներում։ Կա մի շատ հետաքրքիր կատակ, որը արել է չեկիստական ԿԳԲ-ի գեներալներից մեկը, ասում է, պատկերացնում եք ինչպիսին էր իմ զարմանքը, երբ ես նայեցի Լուբյանկայի իմ կաբինետի պատուհանից, տեսա, որ հանում են Ձերժինսկու արձանը, և այդ պրոցեսը ղեկավարում է իմ գործակալը Ֆելիքս Մականով, կերծը Մականունով, հենց Ֆելիքս Մականունով, որտեղ այդ գործակալը այսօր մեկ-մեկ իրեն ցույց է տալիս Սերստատեսցիամ Լեհեց Ակումով, դրա համար Ֆելիքս։ Ֆելիքս Մականունով։ Դա հասկանում եք, ես չեմ կարծում, որ մենք շատ հեռու ենք այդ դրանից։ Չեմ կարծում, որ մենք շատ հեռու ենք դրանից։ Հնարավոր է, որ Հայաստանի դենացիֆիկացիայի պատասխանատուն, ասենք, Նժդե կերծանունով գործակալը լինի կամ բան։ Դա այդ մի ցինիկ աշխարհ է, բայց այնպես որ ես չեմ սիրում այդ չեկիստական խոսակցությունները, երբ որ չափից դուր շատ են լինում այդպես։ Նախորդ հարցի շրջանակներում մենք խոսեցինք ճնշումներից նաև, թե այդուն վրա ինչ տեսակ ճնշում է գործադրվում, ու շատ դեպքերում նաև տպավորություն է ստացվում, այստեղ ազնիվ պիտի լինենք, որ գերտերությունները, գործող կայսրությունները, նախկին կայսրությունները, կայսրությունների հիշողություններով ապրող պետությունները, նրանք առաջնորդվում են լրիվ տարբեր կատեգորիաներով, որոնք մենք չենք հասկանում, որովհետև կայսրություն չենք եղել տևական դարեր, հա, ու
Այստեղ մոտեցումն է անչափ կարևոր հասկանալու, լավ ճնշումները Հայաստանի վրա ինչպիսին կարող են լինել։ Ամերիկայի Միացյալ Նահանգների համար, ինչպես Ռուսաստանի Դաշնության համար, կարող է այդքան էական չլինել 100 մետր էսկող 1 կիլոմետր են կողմը։ Կարևորը լինի խաղաղություն, լինի կայուն խաղաղություն, որը զրկելու է Ռուսաստանի Դաշնությանը տարածաշրջանում ազդեցության հնարավորությունից, որտեղ Ռուսաստանի Դաշնությունը առնվազն վերջին 30 տարիների ընթացքում իր ազդեցությունը ծավալել է սառեցված կոնֆլիկտների միջոցով Ուկրաինայում եւս։ Բոլորին վերջերս նախորդին հայտարարվեց, որ մենք առաջարկել էինք ուկրաինացիներին կանգնել այնտեղ, որտեղ կանգնած են, այսինքն սառեցնել կոնֆլիկտը եւ գնալ բանակցությունների։ Ինչ է նշանակում կոնֆլիկտի սառեցում՝ կառավարելի քաոս, որը դու կարող ես թեժացնել յուրաքանչյուր պահի քո քաղաքական խնդիրները լուծելու համար։ Ասել է թե այս պարագայում խոշոր հաշվով ռուսները մեզ նույնն են առաջարկում, ասում են՝ եկեք ուղակի խաղապահներ կանգնեցնենք հայ-ադրբեջանական սահմանի վրա, ու ամենակարևոր նարատիվներից մեկը այն է, որ սա գուցե մի հերավոր ապագայում, երբ որ թուրքերն ու ռուսները վատանան իրար հետ սկսեն պատերազմել, դուք կունենաք հնարավորություն զորք առնել գնալ Լեռնային Ղարաբաղը գրավել, Նախիջևանը գրավել, Արևմտյան Հայաստանը գրավել, բայց հնարավորությունը չեք ուզում սпасել, ուտպավորությունը ստեղծում, որ մեզ հույս են վաճառում, հույս, որ մի օր թուրքերն ու ռուսները կարան իրար հետ վատ լինեն։ Բայց այստեղ հիմա խոսքը ռուսների մասին չէ, ինչպիսին է ըստ ձեզ վերաբերմունքը Արևմտյան մեր գործընկերներ, որտեղ շատ դեպքերում ուտպավորություն կա, որ Արևմուտքը պլաններ է գնում տալիս Հայաստանի ձեռքին, ասում է ինչ ուզում է սարա։ Ու դպավորությունը ստացում, որ արևմուտքից առհասարակ չեն հարցնում, ընկերներ, դուք դա ուզում եք, չեք ուզում, պետք է, պետք չէ։ Չեն էլ հասկանում շատ դեպքերում մեր հասարակության շրջանում, որ իրականում ամենան միշտ գալիս է հարցնելու։ Արևմուտքի եւ Ռուսաստանի տարբերությունը այն է, որ Ռուսաստանը պարտադրում է, իսկ արևմուտքը առաջարկում։ Այո, Փափուկուժի կիրառմամբ եւս կարող է առաջարկել ինչ։ Արևմուտքի առաջարկները շրջանակային են հիմնականում։ Արևմուտքը այդ թվում նաեւ առաջարկում է Հայաստանին զրո խնդիր ունենալ հարևանների հետ, այն է Ադրբեջանի եւ Թուրքիայի, բավարարել նրանց պահանջները եւ հետո երաշխավորել Հայաստանի անվտանգությունը։ Այսպիսի բան կա թե ոչ։ Այն Հայաստանը, որի մասին երազում է, չգիտեմ, երազում են այդ որոշակի շրջանակները, եւ այդ երազանքը լիովին համապատասխանում է ադրբեջանական էլիտայի երազանքին, թուրքական էլիտայի եւ եվրասիական մտածելակերպով ռուսական էլիտայի, որ այսօր կառավարում է պատկերացումներին, արևմուտքին մեղմ ասած հետաքրքիր չի ընդհանրապես, որտեղ մենք չունենք ոչ նավթ, ոչ գազ, ոչ ծով, ոչինչ, գրեթե ինչ որ առումով Սյունիքի մասով հետաքրքրություն ունենք, լոգիստիկ կարող ենք հետաքրքրություն ունենալ, բայց դա էլ հաղթահարելի է, այլ ընտրանկային ճանապարհներ կարելի է գտնել, վերջիվերջո կարելի է հարցը լուծել առանց Հայաստանին հարցնելու։ Խնդիրը այդն է, որ Հայաստանը հետաքրքիր է այստեղ, ոչ թե որպես հակաթուրքիա, ես չեմ ֆորպոստացման կոչ չեմ անում, Հայաստանը հետաքրքիր է որպես ոչ Ադրբեջան եւ ոչ Թուրքիա, տարածք, որը Ադրբեջան չի հաստատ, Թուրքիա չի հաստատ, կարող է խաղաղ համակեցություն ունենալ եւ դա պարտադրվում է, թե պահանջում են, ինչպես ուզում եք անդրադառնալ, որովհետև պլաններ չկան համաշխարհային պատերազմ ստեղծել, սկսել Հարավային Կովկասից, այդպեսի պլաններ չունի Արևմուտքը, այսինքն պետք է լինի խաղաղ համակեցություն, բայց Հայաստանը պետք է լինի Հայաստան, Հայաստանի եվրոպականացումը պայմանական, այսինքն ինտեգրումը Եվրամիությանը եւ Վրաստանի, ստեղ շատ կարեւոր է, հենց նպատակ ունի չդարձնել դրանց թուրքական, այսինքն Հարավային Կովկասը չդառնա թուրքական, ինչի նախադրյալները բավական օբյեկտիվ մեծ են, եւ այդ նախադրյալներից մեկը Ռուսաստանի թուլացումն է եւ հեռանալն է, եւ նախադրյալներից մեկն է ռուսների կողմից պլանավորված կերպով իրենց ազդեցության մնացորդները հանձնելը թուրքերին, պլանավորված կերպով քայլ առ քայլ հանձնել թուրքերին, եւ եթե մենք ուզում ենք հասկանալ, թե ինչ ուզում Արևմուտքը, այո, ուզում է խաղաղություն, ուզում է, որ այստեղ զրոյական խնդիրների հարց չկա, ոչ մի երկիր չի պահանջում զրոյական, մի Էրդողան կար, որը հայտարարեց, երբ որ եկավ իշխանության գլուխ, որ պիտի զրոյական խնդիրներ ունենա հարևանների հետ, չկա հիմա հարևան, որ այդ խնդիր չունենա, այնպես որ դա այդ խոսույթը ոչինչ ասող խոսույթ չէ, Հայաստանը չպետք է ագրեսիվ նկարտումներ ունենա որևէ հարևանների նկատմամբ, կա խնդիր ցեղասպանության, ուրեմն կան միջազգային ատյաններ, կան բանակցություններ, կա արցախահայության իրավունքների խնդիր, կա միջազգային ատյաններ եւ բանակցություններ, ցանկացած հարց, կա լոգիստիկ խնդիրներ Վրաստանի հետ, թե ինչպես մենք այդ
դա ամենահեշտ լուծողն է եվրամիության, հասկանում ենք, որ ընդհանուր շուկայի պայմաններում դա արդեն լուծված խնդիր է կարելի է համարել։ Եվ այլն, իրենք շատ ճիշտ եք ասում, տալիս են շրջանակային կանոններ և թողում է տեղական էլիտային գտնել այդ իրականացման իրենց համար ամենա ձեռնտու գործելակերպը, գործելավոճը։ Այսօր Հայաստանը ղեկավարում են ռեգիոնալիստներ, Թուրքամետ բառացիորեն, ես երբեք չեմ չարաշայել այդ խոսքը, երբեք ինձ թույլ չեմ տա օպոնենտին էթնիկ պիտակավորում անել Քավլիցի, դա շատ հեռու է իմ պատկերացումներից, թե ինչ կարելի անել, ինչ չի կարելի անել, այսպես, բայց փաստը փաստ է, եթե դու Թուրքիա և Ադրբեջանի պահանջները ընդունում ես 99%-ով կամ գուցե 100%, ապա դու թուրքամետ ես կամ թուրքական շահերը սպասարկող գործակալ ես։ Եվ այդպիսի կառավարություն հավատացնում ես, պետք չի արևմուտքի։ Կար շրջան, և այստեղ մենք ֆանտոմային տպավորությունների և հիշողությունների տակ են գտնվում։ 90-ական թվականներին, երբ որ սովետական միությունը փլուզվեց, որը սպասելի էր, բայց միշտ այդպեսի բաները լինում են սպասելի և անսպասելի, արևմուտքն է շոկի մեջ, ինչ անել այդ ահռելի երկիրը իր տարբեր ժողովուրդներով, միջուկային զենքով, իր անհասկանալի տնտեսական համակարգով, որը միմիայն կոմունիստական կուսակցության ԿԳԲ-ի և այսպես բանիտակ կարող է աշխատել, եթե ձեռը հանում ես, ամեն ինչ փլվում է, ամեն ինչ քանդվում է, ինչ անել։ Եվ կար գաղափար, շատ այն ժամանակ հիշեցնեմ, որ քեմալիստներն էին ղեկավարում Թուրքիան, այսինքն պրո արեմտյան, պրո ամերիկյան և ինտեգրման ձգտող քաղաքական ուժեր էին, քաղաքական էլիտա էր, աշխարհիկ, հակաիսլամական և այլն և այլն, որ Թուրքիան դա պրոքսի է, որպեսզի հասկանան մեզ լսողները, պատկերացրեք, որ վարդակը հեռու է, ես պիտի ինչ-որ նոր սարկ միացնեմ, ինձ պետք է ինչ-որ երկարացնող, չէ, լար, ինչ-որ մի բան է պետք, որպեսզի հասցնեմ այդ վարթակին։ Հիմա Եվրոպա արևմուտք գոչող վարթակը, և շատ կարևոր է, 90-ական թվականները հեռու չէ մեզանից ժամանակային առումով, բայց տեխնոլոգիական առումով ինչ մեծ առաջընթաց է ապրել մարդկությունը, այն ժամանակվա տեխնոլոգիաների, հարաբերությունների, լոգիստիկ հնարավորությունների և այդ շոկի պայմաններում, ամենահանճարեղ լուծումը թվում էր, թե դա Թուրքիան դարձնում ենք պրոքսի, դարձնում ենք այն երկարացնող լարը, որը կգա, կմտնի, և Հայաստանը, Վրաստանը և Ադրբեջանը պետք է ուրախ-ուրախ մտնեն Թուրքիայի հովանու ներքո և միասին կան դեպի արևմուտք։ Ինչը չստացվեց պարզ պատճառներով Հայաստանի մեր պատմության, հարաբերությունների, արցախյան կոնֆլիկտ, հայեր-ադրբեջանցիներ հարաբերությունների և այլն։ Այդ շրջանը վերջացել է պատմականորեն, այն կրկնվել չի կարող էլ երբեք։ Հետ Էրդողանյան Թուրքիան երբեք չի լինելու նույնը, ինչ որ նախա Էրդողանյանը։ Նույնիսկ եթե քեմալիստները վաղը գան իշխանության, իրենք չեն կարողանա 100%-անոց ռևիզիայի ենթարկել այն բոլոր փոփոխությունները, որ մտցրել է իսլամիստները, մտցրել են մշակույթի մեջ, պատկերացումների մեջ, նույնիսկ դեմոգրաֆիայի մեջ, ուրբանիստական, այսինքն քաղաքների կազմավորման բնակչության, հա, կազմի որակն է փոխվել, ամբողջ ջուղերը լցվել են քաղաքներ, և դա արդեն են քաղաքները չեն, որոնք քեմալիստները տասնամյակներով այսպես զարգացրել պայել են, չէ, դա բանը, գլուխը կապված կանանցով համպատա Թուրք են, էքսպերիմենտալ եվրոպական թուրքերի տեղը լցվել են իսկական թուրքեր, որոնց գիտենք մենք, թուրքեր են լցվել, և դա անհնար է, դրա համար Թուրքիան որպես պրոքսի պետություն, կներեք, որ երկարացնում եմ, չի քննարկվում նույնիսկ, այդ թեման փակված է, ինչն է իմաստը արևմտյան առաջարկի, որ ծովով Վրաստան, Հայաստանը մենք վերցնում ենք առանց թուրքիաների, ադրբեջանների, ռուսների, վերցնում ենք։ Եվ մենք ենք դառնում երկարացման լարը։ Այո, մենք ենք դառնում Հայաստանի հետ։ Կոպիտ ասած, հիմա Wi-Fi կապով են կապվում, մեզ պետք չէ երկարացման լարնել, պետք չի, տեխնոլոգիաները առաջ են գնացել։ Իսկ Ադրբեջանը ոչինչ, թող լինի Թուրքիայի վասալը, բայց դա լինելու է լոյալ պետություն, Եվրամիության հանդեպ ոչ թշնամական պետություն, սա իդեալն է, որը պատկերացնում է արևմուտքը, դրան հակադրվում է
սուտ է այդ մյութենական պետություն բան վերջ, ռուսաստանական իմպերիալիզմի ողնաշարը Ուկրաինայում ջարդվեց, դրան հակադրվում է ռեգիոնալիզմը, այսինքն այն գաղափարախոսությունը, որը կառավարող է Վրաստանում, որը կառավարող է Հայաստանում, որը կառավարող է Ադրբեջանում, Թուրքիայում եւ Ռուսաստանում, այսօր կարելի է ասել, որ բաժանումը գնում է ռեգիոնալիզմի եւ արևմուտքի այդ պատկերացումների միջեւ։ Սա ի շարունակություն այն խոսույթի, թե ով է արևմտամետ, իսկ ով ոչ։ Արևմտամետը չի կարող աջակցել ռեգիոնալիստական կառավարությանը երբեք։ Արոն ջան, եւ գալով որոշակի ամփոփանը եւ վերադառնալով մեր չորկոտանիներին, մեր հերոստատիտոնները վստահում դուել մեկնաբանությունների մեջ չատես հետևում նման մեկնաբանությունների, որտեղ պնդում են, դե մի միայն խոսում եք, հա, ոչ մի առաջարկ, ոչ մի այլ ընտրանք, ոչ մի լուծում չեք տալիս, ես չգիտեմ, ասեն քաղաքագետը կամ մեկնաբանը ինչ լուծումներ անդադար պիտի առաջարկեն, բացի արձանագրել փաստերը եւ ճնշել իշխանություններին գնալ ավելի ռացիոնալ եւ ադեկվատ ճանապարհով։ Եվ հիմա երբ որ ես քեզ լսում եի խոսքի մեջ, անգամ պատմություններ պատմելով այս կամ այն տեսակ, անգամ կագեբի հետ կապված, պատասխանները կան, մնում է մարդիկ ցանկանան եւ գտնեն պատասխանները, հա, պարտադիր չի ամես մարդու վերանը դնես, ասես էս է լուծումը եւ դու պիտի գնաս ես ճանապարհով։ Իրավիճակը դիտարկելով, հասկանալով, վերլուծելով, մարդը արդեն կարող է գտնել լուծումը։ Եվ ահա այստեղ գնանք այդ լուծման եւ մեզ համար այս պահին ամենացավոր ճանապարհով, մենք 3-4 րոպե ունենք ընդամենը սահմանազատման եւ սահմանագծման գործընթացը Ադրբեջանի հետ, իշխանությունը ներկայացնում է որպես աստո պարգև, որովհետեւ այդությունները դրված են, նշանակում է, որ մենք եվրոպական պետությունների պես խանութի մեջ տեղով կարող ենք սահմանազատված սահման ունենալ, իրանցիներին երեք ասել են, որ գյուղի մեջ տեղով է անցնելու սահմանազատված սահմանը, սա լուրջ խնդիր է իրենց համար առաջացրել, դեռ չեն պատկերացնում, հա, թե ինչի մասին է խոսքը գնում։ Եվ այստեղ գալիս է ամենակարևորը, Նիկոլ Փաշինյանը ներկայացնելով, որ սա մեծ ձեռքբերում է Հայաստանի համար, իրականում փակում է ճանապարհը ամեն տեսակ այլ ընտրանքին։ Ինչպիսին կարող էր լինել այլ ընտրանքը, եթե ոչ այսպիսի սահմանազատում եւ սահմանագծում։ Խնդրում եմ մեր հեռուստադիտողների համար կո պատկերացումը ներկայացնել։ Հաշտության պայմանագիր միայն արևմտյան պլատֆորմներում, հաշտության պայմանագրից բխող դեմարկացիա եւ դելիմիտացիա եւ ոչ թե հակառակ։ Հասկանու՞մ եք, մեկ պատկերացրեք, որ մենք դելիմիտացիան թեկուս Փաշինյանի դեղատոմսերով ավարտեցինք, բայց Ադրբեջանը հրաժարվեց հաշտության պայմանագիր կնքել։ Քանի տարի կդիմանա այդ դելիմիտացիան։ Քանի ժամ։ Ալիևը, ասենք, որոշեց, որ դա ձեռբերում է, թող մնա։ Ալիևը ինչ է, ֆիզիոլոգիապես, ֆիզիկապես հավերժ է։ Խնդիրներ կան։ Դրա համար հաշտության պայմանագիր միջազգային երաշխիքներով, ըստ որում, եթե երաշխավոր կանգնում է Ամերիկան, Ֆրանսիան եւ այլն, թող Ռուսաստանն էլ ընդ էլի, ես դեմ չեմ։ Իրանը իհարկե Միսկի խմբի համանախագահության ձևաչափով էլի ստացվում։ Միջազգային երաշխիքներով պետք է լինի խաղության պայմանագիր եւ դելիմիտացիա, դեմարկացիա որպես դրա մի մաս։ Իսկ հիմա ես նորից կրկնում եմ, ինչ երաշխիքներ ունենք մենք, որ եթե նույնիսկ Փաշինյանը սև դեմքը սևացնելով հայ ժողովրդի ինքն է իր խոսքերն են անեցքներ ստանալով եւ այլն ատելություն գեներացնելով արեց այդ ամբողջը, որ հաշտության պայմանագիրը լինելու է, ինքը կարող է դա երաշխավոր, իսկ դուք, իսկ ես, իսկ Ալիևը նույնիսկ դա չի կարող երաշխավորել, ոչ մեկը, որովհետեւ հանգամանքները տարբեր կարող են լինել։ Անջան, անչափ անսահման շնորհակալ եմ, որ քո թանկանի ժամանակը կիսեցիր մեզ հետ, այս կարևոր հարցերը քննարկելու, ես հույսում եմ, որ հնարավորություն կունենանք իրադարձությունների զարգացման դերևս քննարկել, թե ինչ սպասել, հա, այսպես կոչված գործընթացից, եւ շնորհակալ եմ շատ ռացիոնալ գնահատականների համար։ Մեր լսարանի ինչեսն է, որ քաղաքագետ Արմեն Հովանեսյանի հետ էի զրուցում ամենակարևոր հարցերի եւ ոչ միայն ամենակարևոր հարցերի, գաղափարի ինքնության, Հայաստանի ապագայի եւ առհասարակ ադեկվատ մարդկանց տեսլականի մասին էին քննարկում եթերում։ Ես Դավիթ Նեվագնի որդին, հաջողություն բոլորիս։ Հաջողություն։